Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետ տեղեկատվական գործակալության Los Angeles-յան գրասենյակում այսօր զրուցելու ենք By Armenian հարթակի համահիմնադիր Լիլիթ Օդաբաշյանի հետ։ Ողջույն Լիլիթ։ Ողջույն։ Շնորհակալ եմ աս արիտը ստեղծելու համար, շատ լավ։ Խոսենք մի փոքր By Armenian-ից։ Բավական լուրջ մարտահրավեր էր ստեղծել մի հարթակ, որտեղ կհամախմբվեին հայ արտադրողներ եւ կվաճառվեր բացառապես հայկական ապրանք։ Այդ ոնց նախաձեռնեցիք, նախաձեռնելը ոչ թե թե պատմությունը ինչ արեցիք, ոնց արեցիք, այլ արդյոք ինչքանով էր դժվար, ինչքանով էր ռիսկային գնալ այդ քայլին եւ արդյոք այդ քայլը այսօր հաջողված կարելի է համարել։ byarmenian.com-ը ստեղծելուն առաջին պատճառը ադի եղավ, որ այսօր մասին գրնալալ շատ չենք խոսած, լավ է որ հարցուցիր, որ խոսենք Հայաստանի դժվարությունը Սպյուրքին հետ գաբը ստեղծելու, երբ որ վաճարկմը գլա Հայաստանեն, credit card-ի transaction-ի դժվարություն ուներ, փոխադրման դժվարություններ գար, մեջը լալով այդ Facebook-ի խումբը, որ ունեինք, որ միացուցած է 50,000 հայությունը, լա Հայաստանեն, լա Սպյուրքեն, օրե-օր տեսանք դժվարությունը ինչ է եւ ասինք որ ինչու՞ չէ, մենք հայերս ունենանք byarmenian.com-ը, որ գմիավորե և ամեն ինչի թույլություն կուտա։ Գիտես ինչն է հետաքրքիր, ովքեր էին առաջի կազմակերպությունները, որ միացան նախաձեռնությանը, որոնք էին, ովքեր որ կազմակերպություններ էին, որ առաջի ապրանքը տեղադրեցին։ Ինչպես հիշեմ, հիմա դիչեմ իշեր շատ, բայց այդ excitement-ը, այդ ուժը, այդ միությունը, որ գար այդ ժամանակ, Երանի շատոնց ունենայինք, Երանի միշտ ունենայինք եւ Երանի միշտ շարունակենք այդ միությունը, որ ունենք։ Ինչ էք վաճառում By Armenian-ը։ Ինչ գնում ամենաշատը, ովքեր են մարդիկ, որոնք գնումներ են կատարում By Armenian-ից։ Ամենաշատ ուտեստեղ են գվաճարենք, չիր, մեղր, թեյ, բայց գա ամեն տեսակ բան, գա կորկ, գա սկարֆս, գա զարդեղեն, ինչ ուզես գրնաս գտնել By Armenian.com-ի վրա, ինչ որ գարդատրի Հայաստանը։ Ովքեր են հայ արտադրողները, որոնք որ միացել են ձեզ, կասես մի փոքր դրա մասին, որովհետև ամեն ինչ արտադրում են Հայաստանում, այդ ամեն ինչը, ինչ որ Հայաստանում արտադրում, այսօր հնարավոր է By Armenian-ից գնալ եւ ձեռք բերել, մի քիչ հավատս չի գալի անկեղծ ասած։ Ասեմ քեզի 1100 հատ վաճառող ունենք, արտադրող ունենք, վաճառող ունենք, 95% գերեվի Հայաստանեն են։ 1100 վաճառող 11000 ապրանք կա, 11000 թիվը մտած է։ Բայց այդքանը ո՞նց են գտնելու ձեր կայքում։ Հնարավոր չի այդքանի մեջ կողմնորոշվել, թե ինչ եմ ուզում։ Կամ եթե սիրտս մի բան ա քաշել, ուզում եմ մի բան նվեր տամ իմ ընկերոջը, բարեկամին, ծննդյան արարողությունը, այ ո՞նց կողմնորոշվեմ, գնամ By Armenian-ից երբ ընտրեմ, որպեսզի այդ ապրանքը շուտ հասնի ինձ, շապատորը տանեմ իրան նվեր։ Հնարավոր է դա անել By Armenian-ի միջոցով, թե ուղղակի որ սիրտս մի բան քաշեց, ուզում եմ ուտեմ, փորձեմ By Armenian-ով առնեմ, մեկ օր հետո կգա կհասնի ինձ։ Ոնց է լուծում, այ ոնց եք աշխատում, որպեսզի ձեր հնարավոր հետևորդներն ու գնորդները գոհ լինեն։ Ասեմ քեզի, ինչպես ոնց կդան մեզի հոնդեղենը սկսիմ։ Ասածիսպես, ինչպես հայություն ամեն միացավ, երբ որ խումբը մեծա Facebook-ի, երբ որ արդատրողը կդավ մեզի, թրացին ընկերոջը եղբորը, ասավ որ գիտեք, ասանք փամը գա By Armenian-ը գա թուքա միացեք։ Ուրեմն ամեն մարդ մույսին ասավ, որ ասանք փամը գա եկեք միանանք, այդ ծևով միացան։ Եվ գրնաս By Armenian.com-ի վրա երթալ եւ ուզածը դառնել Հայաստանեն, գահասնենք մինչեւ դունը, գտեվե 7-ից 14 օր։ Հույսով եմ, որ ժամանակի ընթացքին ավելի գրնան գարակցնել ադիգա։ Իմի կարևոր բան, կանայք ամենա բծախնդիր գնորդներն են։ Եվ ես ոնց նկատել եմ, By Armenian ունի նաեւ կանանց համար նախատեսված առանձնահատուկ տեսականի, որը տիպիկ հայկական է եւ ստեղծված է հայի ձեռքերով։ Այլ գեղեցկության այդ բյութիի ոլորտի ինչ հետաքրքիր արտադրանք կա, որը կարող են կանայք գտնել ու գտնել հենց հայկականը ձեր հարթակից։ Իմիջալոց ասեմ, հայկական արդատրությունը գմրցակցի աշխարհային մագարտակով։ Միակ տարբերությունը ադի է, որ լավագույն բրենդները լավ մարքեթինգեր են։ Հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը առիթը չեն ունեցած այդ մարքեթինգը անելու։ Ուրեմն By Armenian-ին բարդականությունը ադի է, որ մենք մարքեթինգը անենք իրենց եւ իրոք գրնան մրցակցիլ աշխարհային բրենդներու հետ։ Գա զարդեղեններ, գա հակված դիզայներներ կան, որ գմիանան մեզի, որակ ավելի գրնամ ասել, որ շատ ավելի լավ է, բարձ աստեղի որակներ են շատ ավելի լավ է եւ նույնիսկ գրնա մրցակցիլ, ունինք դիզայներներ, որ գրնան մասնակցիլ մեծ բրենդներու հետ, անուններ չի դամ,
բայց լավ դիզայներներ կան, որ լավ ամերիկյան բրանդներով հետ կնան մրցակցին։ Ձեր այս նախաձեռնությունը By Armenian-ի online հարթակի բերես նրան, որ դուք նախաձեռնեցիք նաև այս տոնավաճառային քաղաքականությունը, որ հայկական ընկերությունները, ինչու՞ չէ նաև այս դեպքում արդեն Միացյալ Նահանգներում հայկականի տակ հանդես եկող ընկերությունները, հայերի կողմից հիմնադրված ընկերություն հնարավորություն ունեն տոնավաճառների շրջանակներում ներկայացնել իրենց կազմակերպությունները, վաճառել, այս դեպքում արդեն գնորդը կարողանում է գալ, շփվել, շոշափել, տեսնել, դա շատ մեծ առավելություն է, որ դուք ընձեռում եք փաստացիորեն, և գիտեմ, որ սպասվելիք ամենամեծ իրադարձությունը Լոս Անջելեսում, դեկտեմբերի 10-ին և 11-ի լինելու է By Armenian-ի Hope for Christmas event-ը, մենք բոլորս հնարավորություն ենք ունենալու գնալ, տեսնել, շոշափել, ինչպես ասացի, և գնում կատարել։ Մի փոքր դրա մասին, էլի, ի՞նչ է լինելու։ Եթե ուզում եք, իհարկե փակագծերը բացել, ասեք, եթե չէ, խնդրում եմ։ Ասի մեր երկրորդն է, առաջինը ունեցանք Զատգված շրջանին, մարդին էր, որ 2500 հոգի եկավ, Հայաստանը մասնակցեցան 50 վաճառող, հոստեղեն ալ 50 արհայ արդատրող միացան և մեծ ֆեստիվալ եղավ։ Հիմա ասի երկրորդն է, թե դեմպեր 10-ը և 11-ը Glendale Civic Auditorium-ի մեջ, նորեն նույն ձևով հայ արդատրողի ըլա Ամերիկայի Գլենդելի կամ Լոս Անջելեսի մեջ եղող հայ արդատրողները, Հայաստանի արդատրողներուն հետ միասին, այս անգամ հյուր հրավիրեր ենք արդատրողներ, որ հույսով են, որ պիտի իրենք անցամբ Հայաստան են ներկա պիտի լան և ներկայացնեն իրենց արդատրությունը, նորեն 80 վաճառող պիտի մասնակցին և մեծ ֆեստիվալ կգազմակերպենք։ Բաստեր միջոցառումներ կան իրականում Լոս Անջելեսում, նույնա նման, բայց ձերը տարբերվում են նրանով, որ հենց հայաստանցիները ապրանքի տեսակով, որակով, կազմակերպչական առանձնահատկություններով միջոցառումները ուրիշ են լինում և մարդիկ հստակ գիտեն, որ սա By Armenian-ի event-ն է, հաստատ պետք է գնալ։ Ինչ է լինելու այս անգամ, նախատոնական է, նոր տարի է, վերջիվերջո մի շարք մտավախություններ կային, այդ մտավախությունները հաղթահարվեցին, Հայաստանի հետ կապված կկարողանան մարդիկ գան, չեն կարողանա, ապրանքը կլինի, չի լինի, այդ ոնց էք այդ ամեն ինչը կազմակերպում և ինչ ենք ակնկալելու ամսի 10-ին և 11-ին։ Ուրեմն ամեն մարդ Քրիսմասին նվեր գարնե, աշխարը բոլոր, իրենց երեխաներուն, մայրերուն, հայրերուն, ուսուցիչներուն նվեր գարնեն, ամսուն 10-ին և 11-ին նպատակը ադի է, որ հայը քաչալերե հայը, եթե թուն նվերը պիտի առնես արդեն ոևէ մեկտեղեն, ինչու չառնես հայ արդատրողեն, ինչու չառնես Հայաստանի արդատրութենեն, կամ աստերի հայ արդատրողեն, որ By Armenian-ի ամեն շարժումն է, որ գուզե հասնել ամեն մեկ հայդուն և ասե, որ եթե թուն փամը պիտի առնես ար հայկականը, եթե ունիս արիթը։ Ես դեղմը, որ երթամ հիմա շուկա գնայեմ ad branding-ը մտածեմ Հայաստանի մեջ կա, կամ հայ արդատրողը գա ունի ադի, եթե այո, այդ դեղը գտնեմ, երթամ հայկականը գառնեմ։ Եթե ամեն մեկ հայ, գերեվի 10% հայությունը նույն ձևով մտածեն, նա ինչ կրնանգնել, մտածեմ եկա ինչ կրնանգնել, փոխել հայկական էկոնոմիին, ad mentality-ին, որ ունենանք հայը քաչալերե հայկական։ Դե եկեք ուրեմն ավարտելով մեր այս կարծրույցը բոլորին կոչանենք, որպեսզի ամսի 10-ին և 11-ին գան, այցելեն By Armenian-ի միանանմեզի, որտեղ Glendale Civic Auditorium, Glendale Civic Auditorium-ում դեկտեմբերի 10-ին և 11-ին։ Ունեք ինչ-որ մի բան ավելացնելու մեր այս զրույցին։ Կսպասեմ բոլորին և շատ ոգևորված եմ։ Եկեք այդ դեպքում խոստանանք, որ հնարավոր բոլոր առիթներով, սոցիալական հարթակներով By Armenian-ը իր հետևորդերին տեղյակ կպահի սպասվելիք իվենթի մանրամասներից, և փաստացիորեն բոլոր հնարավոր հարցերին սիրելի հետևորդներ կարող եք դիմել, գրել By Armenian-ի էջին, Facebook-յան և Instagram-ի հարթակներին, համոզված եմ Լիլիթը անձամբ կպատասխանի բոլոր հարցերին։ Անպայման, սիրով։